Պարոն Քոքոբեգյան, ընտրություններից հետո ձեր տպավորությունները ու նաև ընտրության ընթացքում ստացած ձեր ձայները, ձեր քվեները, արդյոք սպասելի էր այդ արդյունքը ձեզ, թե այնուամենայնիվ անակնկալի եկաք ու ինչու այդպես ստացվեց? Եթե ազնիվ պետք է պատասխանեմ, ես ակնկալում էի ավելին, վստահաբար հիմքեր կար դրա հասելու, բայց կա նաև շատ հայտնի իրողություն, բոլորը գիտեն ինչ մթնոլորտում ընտրությունները եղել, նախանգախ ամեն ինչից բոլորին շնորհավորում եմ ընտրությունների առիթով, մեր քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության և քաղաքական ուժերին, և կարծում եմ այնուհանդերձ սա եզակի դեպք էր, որտեղ փողաբաժանությունը ինչպես ընդունված է ասել, կամ կրիմինալի գործուն ազդեցություն չեղավ, գործուն ազդեցություն, ընդգծում եմ դա, որտեղ որոշակի շտրիխներ կային այնուհանդերձ, չեմ ուզենա սևանայի դառնում ընտրությունները, որտեղ շատ կարևորում եմ այդ ինստիտուտը և Հայաստանի Հանրապետության զարգացման ամենաեական և ամենակարևորագույն խնդիրը դա է, որ պետք է լուծվի սպառ, որպեսզի լինի մրցակցություն, բայց ընդհանրապես ընտրությունը երկու կարևոր բաղկացուցիչ մաս ունի, մեկը դա ընտրություններին ինչի մասին խոսեցի դա է, այսինքն որ չլինի ընտրակաշարք, չլինի կեղծիք և այլը, մյուսը բովանդակային մասն է, և զուտ ձևական առումով այո ընտրություններին դա պահպանվեց, բայց բովանդակային առումով այս ընտրություններին շատ մտահոգիչ խնդիրներ կան, սա չեմ ասում նրան, որ մենք չենք հաղթահարել շեմը կամ և այլը, իսկ Աստծո դա շատ փոքր բան եմ համարում, հատկապես մեր քաղաքական ուժի համար, որ դա հանգրվան է ուղղակի մեր քաղաքական, ինչ առումով եմ ասում, որ դեռ չեղավ բովանդակային քննարկումներ, չեղավ օրինակ բովանդակային բանավեճեր, օրինակ խնդրեի հարցնեք փողոցում ցանկացածին, ինչ որ պատգամավորի ու ուղղ ընտրել են, կամ քաղաքական ուժի նրա ծրագրից տեղյակ են թե ոչ, կամ ճանաչում են գոնե այդ պատգամավորներին, բացառիկ դեպք է, որ ազգային ժողով ենք ձևավորել ընտրություններով այո, և ընտրությունների արդյունքում պարլամենտում ընտրված մարդկանց 90%-ին մարդիկ չեն ճանաչում, մի գուցե դա էլ հետաքրքիր է, ես դա վատ իմաստով չեմ ասում, բայց սա կբերի նոր շերտ, այսինքն շատ ակնհայտ է, թե ինչ և ժանագի կարճություն հնարավորություն չտվեց, այսօր շատ հետաքրքիր մի հանդիպում ունեի, որտեղ ուղակի շատ հստակ պնդում էին բանիմաց մարդիկ, պնդում էին, որ միջև Հայաստան Հանրապետության քաղաքացին, ես դեռ եմ կիսում այդ կարծիքը, չի մանա ինչի է ընտրում, մենք այս իրավիճակից տեղաշարժ չենք անելու, բայց սա իսկ Աստծո չեմ ուզում դրա վրա կենտրոնանամ, ուղղակի միայն մի բան կասեմ, որ ազատ դեմոկրատների համար սա ընդամենը մենք համարում մի քաղաքական հանգրվան, կարևորագույն հանգրվան, որտեղ մենք մեր բաստողուններն էլ նկատել ենք, ֆիքսել ենք և կուղենք, և այն քվենները, որ մենք վաստակել ենք, մենք դաշինքը, այս պարագայում դա բավականին ծանրակը շիրքվ է, հավատացած իրենք, որտեղ նույն 2%-ը 25,000-ից ավել ընտրողը, ես քիչ չեմ համարում, մենք մի խնդիր ունենք դա բազմապատկելու, և առիթից օգտվելուց և շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ վստահել են, որտեղ այն քաղաքական օրակարգը, որ ազատ դեմոկրատներն է բերել և բերում է նաև այսօր, այդ քաղաքական օրակարգը ցավում եմ, որ ազգային ժողովում ակտուալ չի լինելու, որտեղ ծայրահեղ դեպքում ոչ մի երեք ուժից ազգային ժողովում ներկայացված, որևից է մեկը այդ մասին նույնիսկ չէր խոսում, ես սա համարում եմ ավելի շատ տենց հարմարվողական այդ պարլամենտ այդ առումով, դա հստակ եմ ասում, թող որից է մեկ իրան վիրավորված չզգա, որտեղ հարմարվողները որպես կանո շատ չեն էլ վիրավորվում տենց հարցերից, և կուզենա մի կարևոր խնդրի մասին խոսամ, ընդհանրապես քաղաքական պրոցեսները, դա պարս մաթեմատիկական գործողությունների գումար չի, որ քաղաքական համակարգը ինքը կենսունակ է, և առաջին անգամ Հայաստանում նաև քաղաքական համակարգի առողջացմանը զուգընթաց, իհարկե ցավում եմ, որ ամբողջովին առողջացման պրոցեսը չի ավարտվում, բայց դա բնական պրոցես է, միանգամից չի ավարտվի, արտախորհրդանական ուժերներ իրենց դերակատարությունը կունենան, անշուշտ, և այն քաղաքական օրակարգը, որ ազատ դեմոկրատների քաղաքական օրակարգն է և մեր նման մտածող ուժերի կամ մարդկանց, մենք այդ քաղաքական օրակարգը առաջ ենք մղելու ավելի մեծ գործիքակազմ ստեղծելով, անշուշտ ազգային ժողովը լուրջ գործիքակազմ ապահովում, բայց ցավում եմ, որ մենք որպես կանոն նոր անկախ Հայաստանում բացառության 1-2 ազգային ժողովից միշտ ունեցել ենք կիսատ-պռատ քաղաքական մարմին, այսինքն քաղաքական օրակարգը ազգային ժողովում չի ձևավորվել,
դրա ամենավառ ապացույցը ապրիլյան դեպքերն էին։ Եվ այս անգամ էլ կուզենան, որ ազգային ժողովում ձևավորվի, բայց լիահույս չեմ այդ հարցում։ Պարոն Հակոբյան, ձեր ղեկավարած ուժընտրություններից հետո ի վերջո ինչ է անելու, արդյոք դուք կմիանաք արտախորհրդարանական ուժերին, որոնք արդեն հայտարել են, ոմանք պետք է զսպեն, ոմանք պետք է օգնեն իշխանությանը, դուք ինչ դիրք։ Գիտեք, ընդհանրապես անգեղծ ասած, ձեր արծի բովանդակությունը ինձ համար հասկանալի չի, ասեմ ինչի, որտեղ ինչ-որ մեկի միանալու կարիք չունեն, քաղաքական օրակարգ կա, ազատ դեմոկրատները ինքը քաղաքական օրակարգը բարեբախտաբար կարողացել է հասարակության գոնե կարևորագույն շերտին տեղ հասցնել, թե ինչ ենք մենք ուզում եւ ընդհանրապես ինչ ցանկում, ինչպեսի Հայաստան ենք մենք տեսնում։ Այն քաղաքական օրակարգը, որը մենք ենք առաջ քաշում, եւ այն տեսլականը, որ մենք ունենք Հայաստանի զարգացման հետ, վստահաբար մենք վստահ ենք, ես մեկը որպես քաղաքական ուժի ղեկավար վստահ եմ, որ դա ալտերնատիվ չունի, որ Հայաստանի զարգացումը երկարաժամկետ հատվածում առնվազն գոնե 10 տարվա կտրվածքով այդ ամենը, ինչ մենք նշում ենք թե տնտեսության զարգացման հետ կապված, թե ընդհանրապես արտաքին հարաբերությունների հարցում, Հայաստանը հիմա միաբևեր քաղաքականություն է վարում, օրինակ արտաքին քաղաքականություն առումով, որքան էլ փորձեն լղոզեն, որ դա այդպես չէ, եւ մենք ցանկացած օր գրեթե սյուրպրիզներ ենք ունենում արտաքին քաղաքականության որոշակի հարցերում, բարեբախտաբար դեռևս շատ ոչ վնասակար եւ այլն։ Եվ հասկանում եք, սա շատ պարզ խնդիրներ են, եւ այս խնդիրների մասին խոսելը զուտ գաղափարական առումով էլ, մենք են քաղաքական ուժն ենք, որից ազդեցություն չունենք, ոչ դրսից, ոչ ներսից, նեգատիվ ունեմ, որ արտաքին ճնշումների վերաբերյալ միշտ ազատ դեմոկրատները կարողացել է եւ եղա եւ կա այդպիսին, շատ ադեկվատ է եղել եւ ադեկվատ է փառք ասու, դա պարտորեն եմ ասում, ի պատիվ նաեւ մեր անդամների, եւ մեր քաղաքական օրակարգը դեֆորմացիայի չի ենթարկվել։ Իսկ շատ-շատ քաղաքական ուժերի քաղաքական օրակարգը ուղղակի, եթե եղել են, որտեղ շատ դեպքերում օրակարգ չունենել, 180 աստիճանի տակ պտտվել են, այդպիսի դեպքեր դուք ինքներդ շատ գիտեք։ Եվ կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտում իր լիրավ դերակատարությունը կունենա ազատ դեմոկրատները, դա ես կնեմ կուսակցության նախագահ, թե մեկ ուրիշը կլինի, բարեբախտաբար արդեն կա կայացած քաղաքական ուժ, եւ ես ամեն ինչ անելու եմ միշտ, որպեսզի քաղաքական ուժը լորեցուր կայանա եւ իր տեղն ու դիրքը ունենա Հայաստանի հասարակական կյանքում։ Դա մեր համար ոչ թե քաղաքական կապրիզ է, օրինակ նույն աշխարհ քաղաքական մոտեցումները, տնտեսության մրցակցային դաշտապահովելը, օրինակ ես պատասխանատու հայտարարում եմ, ընդրաշավի ժամանակ էլ հայտարարում, որ Հայաստանում ստվերը վերացած չէ, որ էական կրճատված չէ, գոնե այդպես ասեմ, որ Հայաստանում ստվերում է գտնվում մոտորապես բյուջեի 40% չափ գումար, որ Հայաստանում մենաշնորը այսօր հրապարակվել է խոշոր արկատունների 1000 հոգու ցուցակը, խնդրում եմ վերցրեք եւ նայեք, առաջի 10 տեղերը զբաղեցնում են նույն հաջողությամբ նույն գործարանները, ես չեմ ասում նրանք պետք է միանգամից հետ ընկնեն, բայց նոր փոփոխություն, նոր շարժ այդտեղ չի, դա մեկ օրում չի երևում, բայց ներմուծման առումով առնվազն կարող է երևել, միջև այս պահ Հայաստան ծխախոտը ներմուծում է նույն ընկերությունը, որը խոշոր արկատունների մեջ է, իսկ սեր աստովորիցի անձի նկատմամբ խնդիր չունեմ, բիզ բենզինը դիզվառելիքը, մյուսները, դուք նկատել եք ընդրաշավի ժանակ, որ մեզնից բացի մնացած քաղաքական ուժերը այդ մասին խոսեն, ինչի չեն խոսում, շատ պարզ է պատասխանը, որտեղ կաշկանդվածություն են ունենում, որտեղ կապ են ունենում եւ այլն, ես չեմ ուզում հիմա նման խնդիրներից խոսեմ, դրա ժամանակը շատ կունենամ, բայց հպարտորեն կարող եմ ասել, որ ազատ դեմոկրատներում ներգրաված քաղաքական գործիչները, անդամները կուսակցության, բոլորը միշտ եղել են խիստ սկզբունքային եւ կան այդպիսին, եւ երբևիցե չեն խորշել իրենց քաղաքական պատասխանատվությունից, դա շատ կարեւոր է համարում, եւ Հայաստանի ընդհանրապես քաղաքական մշակույթում սրբագրելու լուրջ խնդիրներ կա, եւ վստահ եմ, ինչի եմ ասում, որ դա կարեւոր է համարում նաեւ մեր քվենները, եւ շնորհակալություն եմ հայտնում եւ իմ երախտապարտում այդ մարդկանց, որ մեզ վստահել են, որտեղ դա շատ թանկ է մեր համար, ինչի է թանկ, որտեղ մարդիկ հասկանում են, որ կա իրավիճակ, եւ իրավիճակի ընդդրություններով կյանքը չավարտվեց, եթե մենք ուզում ենք մեր երկիրը դարձնենք այն երկիրը, որը երազել ենք բոլորս,
Ուրեմն մենք բոլորս այդ ուղղությամբ պետք է քայլեր անենք։ Մեկը ես 20 տարի դիմադիր դաշտում եմ աշխատել։ Ինիգատուն եմ քաղաքական, որպես գործիչ իմ գործունեությունը ծավալել եմ ամենածանր պայմաններում։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ ի տարբերություն շատերի ես ամենալավ հնարավորություններն եմ ունեցել նաև հակառակն անելու։ Բայց դա սկզբունքային խնդիր է։ Եվ այսօր էլ ասում եմ, որ ազատ դեմոկրատները, իհարկե 19 թվականի սկզբին համագում արկանենք և բանաձև կընդունենք նաև գործունեության և առհասարակական ալիքների հետ կապված, բայց մենք ընդդիմադիր ուժ ենք այսօր էլ, ես դա հայտարել եմ և հիմա էլ եմ հայտարում, այսօրվա իշխանությունը մենք ընդդիմություն ենք, շատ հստակ, առնվազն արտաքին քաղաքականության համար, մեր համար չընդունելի մոտեցումներ են այնտեղ։ Կմանրամասնեք ինչ է նկատում։ Որպես քաղաքական ուժ իրենց ծրագրային դրույթներից մեկն է և բոլոր ընդրաշավներին և միշտ մենք դրա մասին խոսել ենք և խոսում ենք, որ Հայաստանի լիրավ անդամակցությունը Եվրոմիության դա մեր համար ծրագրային խնդիր է։ Նույնիսկ ես կատակ ես լուրջ, ես միշտ ասում եմ, որ Հայաստանը Եվրոպա է և վերջ, այսինքն ինքնատիպ դա քաղաքական մշակույթ է։ Եվ փառք ասում, ուրիշ նման չենք փորձում լղոզենք այդ ձևակերպումները։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը Եվրասիական տեսական միություն չպետք է մտներ։ Օրինակ, այսօրվա իշխանությունները և իրենց սպասարկող նախկին իշխանությունների շատ-շատ ուժեր, հենց այդպես էլ կասեմ, ընդհակառակը գտնում էին, որ դա շատ կարևորագույն որոշում է եղել և այլ։ Չեմ ուզում հիշացնեմ այդ մասին։ Մյուս խնդիրը, օրինակ, որ արտաքին քաղաքականության հետ է կապված, օրինակ հիմա շրջանառության մեջ է խոսում է Լավրովի մակարդակով, որ Հայաստանում ու Հայաստանի և Ռուսաստանը պետք է պայմանագիր ստեղծեն, ստորագրեն օտարի երկրա զինծառայողների բացակայության մասին։ Օրինակ նույն Ռուսաստանի զինվորականներն այստեղ օտարի երկրա զինծառայողներ են։ Սահմանում է, որ նույնիսկ լրագրողներն այդ հարցը չեն բարձրացնում։ Այսինքն Ռուսաստանն անցնում է մենք ու Հայաստանը մի ընդհանուր տարածք։ Իսկ Սեր Աստծո շատ են փորձում մեզ որպես հակառուսական ուժ ներգրավել, մենք այդպիսին չենք հակառակը, մենք ասում ենք, որ հայ-ռուսական հարաբերությունները խիստ փրկելու կարիք ունեն, և այդ հարաբերությունները փրկելու համար անհրաժեշտ է հավասարը հավասարի հետ հարաբերություններ, իսկ դրա համար քո շահը պետք է դրի պատերացնես և պատերացնես նաև քո ռազմավարական գործընկերոջը։ Ուղղ Ադրբեջանի միջև այս պահը զենքի մատակարարը 80%-ով, մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, որ իշխանությունն է, որ պաշտոնապես պահանջել է, որ Ռուսաստանը որպես պայմանագրային պարտավորություն, իսկ Հայաստանի նկատմամբ այդպիսին ունի, դադարեցնի իր զենքի մատակարարում։ Չկա այդպես բան, չի եղել։ Իպատիվ, մինչ այլոց, իպատիվ այսօրվա իշխանության, գոնե իրենք այդ մասին խոսում են, բարձրաձայն։ Նախին իշխանությունները ընդամենը այստեղ կամ այնտեղ թեթև արձազրույցներ են տալու այդ մասին։ Ես անցյալից ընդհանրապես չեմ ուզում խոսեմ Սեր Աստծո, ես չեմ սիրում անցյալը շատ փրփրել, բայց մինչև անցյալը չիմաստավորենք, ապագան չենք կառուցի, դրա մասին է խոսքը։ Այսինքն հաջորդ խնդիրը, հույս ունեմ, որ կգնան միջև վերջ, բայց դեռ չեմ տեսել, հույս ունեմ, որ ստվերը կվերացնեն, բայց դա չեմ տեսել, ես հավատացեք շատ մանրակրկիտ հետևել եմ այդ թվերին, օրինակ դուրս եկեք փողոց և հարցրեք ցանկացած անցորդի, մատերի վրա կհաշվեն, թե ովքեր են Հայաստանում կարևորագույն ոլորտների ներկրողները։ Ես այդ մարդկանց դեմ, որպես ազատական մարդ, ընդհանրապես խնդիր չունեմ, բայց ես ուզում Հայաստանում այդ շուկայում մենաշնորհ չլինի, ես ուզում Հայաստանում կարևորագույն ապրանքների հետ կապված, դա պարզ է, չէ՞, ինչ կտա, այդ մասին չեմ էլ ուզում խոսեմ։ Գիտեք, շատ խնդիրներ են, որոնք ուղղակի բարձրաձայնելու մասին չի խոսքը։ Օրինակ մենք հստակ հայտարել ենք, հիմա էլ եմ հայտարարում, որ գազի սակագինը առնվազն 30%-ով բարձր է։ Մենք 1000 անգամ հորդորեցինք, որ բանավեճ ենք խնդրում, որպեսզի հաշմենք ցույց տանք, ես մենք ես ցույց տամ, թող խոսեն այդ մասին։ Դեպ էներգետիկայի նախարարը ասում է, որ այն մարդիկ, ովքեր պնդում են, որ իսկապես անհիմն է այդ բարձրկին, ասում են, որ իրենք մասնագետ չեն։ Էներգետիկայի նախարարը մի հատ դիպուկ խորհուրդ տամ, որպեսզի ինքը մի քիչ թվաբանության ծանոթանա։ Օրինակ, թող իր տանը սուրճը դնի գազի վրա, ամենապարզ բանն եմ ասում ու եղածնի։ Կալորիականությունը Հայաստանի գազի մատակարարման առնվազն մի քանի %-ով ցածրական պետք է լինի, դրանից լուրջ կոռուպցիա, դրանից լուրջ ստվեր։ Գիտեք, միջազգային մի հետաքրքիր բան ասեմ, գազային մաֆիան Հայաստանում ամենաշատ
ստվեր ապահովողներից է եղել, ոչ թե հիմա, այլ ընդհանրապես միշտ։ Ընդհանրապես նախկին այդ խորհրդային տարածքում եւ աշխարհում դա գործող է, բայց նախկին այդ խորհրդային տարածքում դա կա։ Օրինակ ցավալիորեն հիմա խոսակցություններ են բդդվում, կիսապաշտոնական չեմ ուզենա ֆիքսեմ, գազի գնի այլևս նորից թանկացման։ Դրա մասին են խոսք, թող վերցնի, խորհուրդ եմ տալի նույն այդ ձեր ասած, չգիտեմ որ մի նախարարն ասել, որտեվ չեմ նայել, բայց ով որ էլ ասել է, թող վերցնի օրինակ Կարթա ազգային ժողովի, գազի հանձնաժողովի եզրակացությունը, շատ ուսանելի կլինի, ովքեր տեղյակ չեն, թե օրինակ ընդ կորուսները ինչպես են թաքցվել, թե օրինակ ընդ ինչպիսի գործողուններ ձևակերպել, թե ինչպիսիներ, որտեվ գազի սակագինը ձևավորվում է նաև ներդրումների հաշվին։ Անհիմն ներդրումը դա գնում է քաղաքացու հաշվին, չհիմնավորված ներդրում։ Սրանք պարզ խնդիրներ են, եւ վերջապես յուրաքանչյուր մարդ հնարավորություն ունի միջև այս պահը, խորհուրդ կտամ եւ պահանջում եմ ի դեպ, դա լավ կլինի, որ դառնա օրակարգային հարց, որ Հայաստանում գազի հաշվիչները հնարավորություն տան նաեւ կալորականության հետ կապված չափողականություն ապահովի։ Դա սպառողների շահերի ոտնահարում է ուղղակի։ Այսինքն խնդիրները բազում են, լուծումները սպասում են, դրա մասին է խոսքը։ Մենք հենց հիմա ունենք, մենք հայտարարությամբ հանդես ենք եկել, ունենք խորհրդան, որը խիստ միաբևեր խորհրդան է, ես ինքնատուն եմ նաև աշխարհակաղակական ընկալումների առումով և նաև գաղափարական, ինչու ոչ, երկու ասպեկտով, և դա փաստ է այլևս։ Իսկ գիտեք, ընդդիմադիր կլինեն, ընդդիմադիր չեն լինի, բանդան շատ պայմանական բաժանումներ են, ես ավելի շատ են կարծիքին եմ, որ դրսում է դա լինելու, և չեմ ուզում, որից եմ մեկի այսպես ասած այգին քարնետ են, ինչպես ժողովուրդն ասում, բայց կա մի շատ տրիվիալ իրողություն։ Նախկին իշխանությունների ժամանակ իրենք անդադ ասում են, չկա անդիմություն, ուրեմն անդիմություն, և կհիշեք այդ բոլոր հեքիաթները։ Նույնիսկ ցավում եմ, որ մեր գործընկեր Գալուստ Սահակյանը տենց իրեն մեր շնչել է, որ իրենք հավերժ իշխանություն են լինելու։ Ափսոսում եմ, օրինակ, իրեն, շատ-շատ հարցեր եմ, շատ անկեղծ եմ ասում դա, անկախ ամեն ինչից, հավատացած եղեք։ Բայց կա մի շատ պարզ բան, ես այն ժամանակ էլ էի ասում, որ անդիմությունը դա ժողովրդի ներսում է, քաղաքացիների ճնշող մեծ ամասնությունը չեր կիսում իշխանության վարած քաղաքականությունը, ոչ արտաքին, ոչ ներքին և այլն, բայց դա այդպես էլ չտեսան իրենք, և տեսան դա արդեն որպես փաստ, այսինքն այդ զուտ տակուսակցությունների վրա տամել չի կարելի, և զուտ հայտարություններով չի, գիտես կուսակցությունները կա, որ իրենք ասում են մենք անդադ ընդդիմություն ենք, բայց ազգային ժողովում բյուջե չի եղել, որ երկու ձեռքով կոմ չկվերկեն, ոտքերով է գետին չարված են, չէի կարող դա չասեմ, հիմա այն բյուջեներին, որոնք օրինակ ենթադրեն կոռուպցիոն բյուջեներ են եղել, այն բյուջեներին, որոնք ապահովել են ատկատները, ուզում եմ քաղաքացիների համար հասկանալ լեզով ասեմ, հիմա ինձ բացատրեք, դա ի՞նչ ընդդիմություն է կամ ընդդիմություն չի։ Գիտեք, ընդհանրապես Գյոթեն մի հետաքրքիր բան ունի ասած, ասում է միջակցությունների մոտ միշտ հաջողվում է շատ բան անել, որտեղ ոչ մեկին չեն խանգարում, հավատացնում եմ ձեզ, որ քաղաքական իրողությունում էլ տես բաներ կա, բայց մենք դա շատ հանգիստ, շատ խոապլի զուպարերն ենք նաև այդ հարցերին, և վստահեցնում եմ ձեզ, որ լիահույս եմ նաև, որ կար ժամանակում Հայաստանում կձևավորվի իրական քաղաքական օրակարգ, որն եմ համարում իրական, և ազատ դեմոկրատների հիմնական խնդիրը դա եմ համարում, որ իրական քաղաքական օրակարգի ձևավորմանը նպաստ են, և իրենց էական ազդեցություն ունենան, իսկ որն եմ համարում իրական քաղաքական օրակարգ, դա շատ պարզ քաղաքական օրակարգ, դա Հայաստանի անվտանգության հետ կապված, արտաքին քաղաքականության հետ կապված, և տնտեսության շեշտակի զարգացման գործիքակազմի ստեղծումն է, որտև Հայաստանը և Հայաստանի քաղաքացին այլևս հնարավորություն չունի սպասելու այն մարտահրավերները, որը Հայաստանի և Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի, դրանք չհետաձգվող մարտահրավերներ են։ Հայաստանում, օրինակ, թոշակը բարձրացնել ընդամենը 10% կամ 20%, դա խնդրի լուծում չէ։ Հայաստանում հնարավոր է ռեալ, պատասխանատու հայտարում եմ, որ 3 տարում ամենաշատը 5 տարում Հայաստանի բյուջեն օրինակ եռապատկել,
3 տարում կարելի է կրկնապատկել։ Դրանք թվեր են, իսկ թվերը հստակություն սիրող միջավայր, թվային միջավայրը եւ հստակ պետք է ցույց տալ դա։ Հիմա դա ցույց ենք տալի, մեր ծրագրում դա գրված է նույնիսկ, որ ինչպես կարող ենք անել։ Իսկ ով ասում, որ ստվերը հնարավոր չէ կրճատել, ստվերը կամ մենաշնորը, դա հասկանանք նվեր չի պետությանը կամ մեր քաղաքացիների, դա մարտահրավեր է, դա գողոն է քաղաքացիներից։ Ստվերի արդյունքում մարդը հարկ չի վճարում, չէ՞, սուբյեկտը կամ օբյեկտը, ուզում այդպես էլ ասեմ։ Հիմա դա գողոն է թե ոչ։ Հայաստանից թալան ա եղել, սաղել գիտեն։ Ես իսեր ասում, մյուսների նման չեմ սիրում, այդ թուրը ճոճել, ասեք, գիտեք, այս մեկ բան ազատական մարդիկ են, բայց ով ասում, որ դա պատասխանատուններ չպետք լինեն։ Հայաստանից բյուջեից 3 անգամ ավել փող ա դուրս անվել վերջի 20 տարում։ Իսկ դա ի՞նչ փող ա, դա ժողովրդին հարստահարած գումարներն ա։ Հայաստանի հանրապետություն միջի հիմա ճանապարհներ ունենք, որտեղ օրինակ կեսկատակեզ լուրջ, երբեմն ասում են, որ կարող ճապոնացիները իրենց ամենագնացները բերել այստեղ փորձարկեն։ Ես պատասխանատու հայտարարում եմ, ընդարաշավի ժանակել եմ հայտարարել, որ դա օրինակ 3 տարում ամբողջովին կարելի է վերանորոգել։ Մենք այդպես խնդիր չունենք ազգային ժողովում, ենք թե ոչ, որտեղ այն քաղաքական օրակարգը, որը մենք ենք առաջարկում, մենք վստահ ենք, որ այդ օրակարգն Հայաստանի համար լավագույն օրակարգը, թող մեր օպոնենտներն էլ հակառակ կարծիքի լինեն, ինձ համար ընդունելի է ցանկացած մարդ, եթե ինձ դեմ է նաև քաղաքական ուղով, բայց ինքը գաղափար ունի եւ հիմնավորված է դա ինչու։ Ինձ համար ամենաանընդունելին այն միջավայրն է, որտեղ լպրծուն միջավայր է ստեղծվում եւ լղոզված։ Օրինակ, եթե քաղաքական գործիչի գաղափարական մոտեցումը կամ աշխարհակարգական չգիտենք, ուրեմն ինքը անունազգանուն չունի, կներեք, քաղաքական անունազգան, որտեղ քաղաքական անունազգան քո գաղափարախոսությունը ու քո մոտեցումն է։ Պարոն Հակոբյան, տեսեք, դուք հայտարարում եք, որ դուք ընդդիմություն եք, հանրապետական կուսակցությունն էլ է հայտարարում, որ ինքը ընդդիմություն է, որում իրենք ընդգծում են։ Իսկ ո՞վ է խանգարում իրենց հայտարարել։ Ընդդիմությունն է։ Հնա որ համագործակցություն արկա խորհրդարանական ընդդիմադիր ուժերի հետ, նախորդարձը հենց դրա հետ էր կապված, այսինքն պատկերացնում եք, ինչ որ գաղափարի շուրջ հանդես կա ու պայքարեք ներկայիս իշխանության։ Գիտեք, նախ ներկայիս իշխանության դեմ պայքարել կամ չպայքարել, բան հա, գիտեք, դա մի քիչ Հայաստանում ընդհանրապես ես ընդդիմության դերակատարությունը եւ ընդդիմությունը որպես եզրույթ սխալ անցնում։ Օրինակ շատերի մոտ անցնում կա, որ ընդդիմադիրները պետք է շատ վատ ապրողներ լինեն։ Իսկ ես ճիշտ հակառակ կարծիքին եմ, որ ընդդիմադիրները պետք է արժանապատիվ վիճակում գտնեն, որ կարողանան լավ պայքարել։ Բայց դա չի խնդիր, դա սոցիալիստական մոտեցումն է եւ ես ընդհանրապես գտնում եմ, որ բոլորը պետք է լավ ապրեն Հայաստանում։ Եվ ին պայքարի նաեւ իմաստը նաեւ դա։ Եվ ես չեմ ուզում Հայաստան վատ ապրող լինի։ Եվ դա ռեալ եմ համարում, որտեվ ժանակակից քաղաքակիրթ աշխարհում մարդիկ առնվազն մինիմում ապահում են։ Ինչ վերաբերում անդիմությունն ու չնդիմությունն էլ ես ասացի, միայն հակառակը լինել անդիմադիր չի։ Հանրապետական կուսակցություն կան քաղաքական մարդիկ, բայց իրենք այլ դեռևս շատ մաքրելու եւ մաքրվելու խնդիրներ ունեն։ Շատ պիտանի մարդիկ եկ կան այնտեղ, շատ ազնիվ եմ ասում, ճանաչում եմ շատ շատերին, բայց ոնց իրանց ներսում ունենց են ներդ, ով ասել էս վիճակը, ով ատը, օրինակ այսօրվա իշխանության ամենամեծ բաստողներից մեկը, նախկին իշխանության քաղաքական գնահատական չտանն նաև, ով ատը վեր քաղաքական գնահատական այսօրվա իշխանություն, չի տվել այսօրվա իշխանությունը նախկին իշխանության քաղաքական գնահատական։ Գիտեք դա ինչից է, քաղաքական մշակույթի բացակայությունից, դրա չկարևորելից, բայց քաղաքական մշակույթը չկարևորելը քեզ չի ազատում քաղաքական մշակույթի դերակատարությունից։ Սրանք պարզ բաներ են, որոնք մեր դաշտում լղոզվել, վերացվել է։ Հայաստանի քաղաքական դաշտի այս վիճակի միջելյուց ամենավտանգավոր գործոններից մեկն էլ համարում եմ այդ ֆեյքերի եւ գեղց լրատվամիջոցների տարածման, որտեղ դա սովորական պրիմիտիվ տեխնոլոգիա է, կիրառվում է որպեսի թացխառնվի չորին, որպեսի ընտրությունների ժանակ քաղաքացին չկարողանա իրական ազդակներով կողմնորոշվի։ Սրա մասին եմ խոսում։ Գիտեք, քաղաքականությունը ինքը բնական եւ կենթանի օր համակարգ է, եւ այդ համակարգում չի կարելի միայն դեմ լինելը, դա համակարգին կամ համակարգ առողջացնելուն նպաստող երևույթ չի։
քաղաքական համակարգում համակարգային փոփոխություններ պետք է առաջ քաշես։ Ազատ դեմոկրատները համակարգային փոփոխություն են առաջ քաշում։ Դա գաղտնիք չէ։ Գիտեք, նույն օրինակ կոռուպցիայի դեմ անձերով ձերբակալություններով դա խնդրի լուծում չէ։ Ոչ թե պետք է մարդը ստիպված լինի, որ ինքը կոռումպացված չլինի, այլ պետք է համակարգ այնպիսի լինի, որ նա հնարավորություն չունենա կոռումպացված լինելու, հնարավորություն չունենա կոռումպացվելու։ Օրինակ ինձ ոչ մեկը չի կարող համոզի, որ կոռումպացված նախկին չինովնիկը կարող է օրինակ նոր համակարգ ձևավորի։ Դա ուղղակի բնության մեջ չի լինում, դա ուղղակի հասարակական պրոցեսների մեջ չի լինում, և ինչի չեն դա կարողանում հիմնավորեն, նաև որտեղ լղոսված դաշտ ունենք։ Սենք շատ պարզ խնդիրներ, բայց բարեբախտաբար Հայաստանը փոքր լինելուն զուգահեռ, ես կուզենայի շատ մեծ լինենք, կամ նաև բնակության թվի առումով, բայց դրան զուգահեռ նաև այլ դրական պրոցեսներ էլ կա, որ Հայաստանում կարծիք ձևավորելու առումով միայն այս կամ այն մեկի տակը դրած հեռուստատեսությունով խնդիրը չի լուծում։ Իհարկե ժամանակ է պահանջում, հատկապես հիմա սոցցանցերի պարագայում և այլ, նույնիսկ խոսակցական մակարդակով է տարածում շատ բան։ Ես լիահույս եմ, որ Հայաստանը ամենակարևոր քայլը կատարել է, ազատվել է նախկին հանցագործ ուղղակի կլանից, ես նույնիսկ ռեժիմ չեմ ասում, կլանից, իսկ դա կլան էր, բառացիորեն 10-15 ընտանիք վերահսկում էին, իհարկե մի մասը շարունակում են վերահսկել ցավոք սրտի, վերահսկում էին Հայաստանի ողջ հնարավորությունները, վերահսկում էին Հայաստանի տնտեսության 70%-ից ավել։ Նա համագործակցելու կարիք չկա, մենք տարբեր քաղաքական մոտեցումներ ունենք, հանրապետական գործակցություն, ասում եմ, գիտեք, ընդդիմադիր լինել դեռ չի նշանակում, որ բոլորսի հետ համագործակցել, հանրապետական գործակցությունը կամ ՀԱԿ-ը, իմ գործընկերները, գտնում են օրինակ, որ Եվրասիական տնտեսական միությունում գտնվելը մեր սրբազան պարտքն է եղել, ես գտնում եմ, որ դա խայտառակություն է, ինձ ցույց տվեք, որտեղ պետք է համագործակցեմ։ Հանրապետական կուսակցությունն ապահովել է մինչև այս պահը շարունակական դեռևս բնույթ կրող որոշակի կոռուպցիոն օջախները, օրինակ եւ այլ, որպես քաղաքական ուժ, քաղաքական խնդիր ունի հաճույքով, մենք անձնական պրոբլեմ չունենք, բայց այն մոտեցումները, որ ունեն իրենք, ես իսկ սերասցո մարդկային որակների մասին չեմ խոսում, զուտ քաղաքական, ինձ համար անընդունելի է։ Հանրապետական կուսակցությունը 20 տարի լինելով իշխանության, մի անգամ ծտտուն չի անել զենքի վաճառքի հետ կապված, ավելին անդադ փորձում էին ավելի լավ հիմնավորել, որ դա կարևոր է, օրինակ ես ելույթները մի շումի սերասցո անուններ չեմ ուզում տամ, որ ինչպես են ազգային ժողովի ամբիոնից ավելի ռուսական գիծա հիմնավորում, քան ռուս գործիչները, որոնք այդ պահին դահլիճում էին, օրինակ հանդիպումների ժամանակ։ Պարոն Քոկոբելյան, նաև Մամեդյանը նկատի ունեմ ներեցեք, որ համագործակցությունը մենք զուտ գաղափարական ենք հասկանում, համագործակցությունը զուտ գաղափարական ենք պատկերացնում, իսկ ընդհանրապես օրինակ ընտրական օրենսգրքի հետ հակապված ինչ-որ հարցում, ցանկացած նաև ոչ մեր գաղափարներին հարիր մոտեցում ունեցող քաղաքական ուժի հետ կարող ենք համագործակցել, դրանք տեխնիկական խնդիրներ են, ոչ թե բովանդակային։ Նաև արտգործնախարարների հանդիպմանը առաջարկանք, Մամեդյանը հայտարարություն արեց, բայց Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ամեն նոր բան չկա Արցախի հիմնախնդրի հետ կապված, որովհետև նման հայտարարություններ վերջին 25 տարվա ընթացքում անընդհատ հնչում են։ Ձեր տպավորությունները ինչպիսին են։ Իմը հստակ կարծիքա ցավոք սրտի, որ կուզենայի այդպես չլինի, մի քիչ տպավորություն լիներ, ոնց որ դուք եք ասում, Ադրբեջանը հերթական անգամ ինֆորմացիոն ատակա է անում Հայաստանի վրա։ Ինչա տալիս դա, շատ կուզենամ եք քաղաքացիներ դա պատերազմներ, պատերազմներ ինչ որ բան ասում, որի շուրջը սկսում է քննարկում, մի շաբաթա այդ քննարկումը Հայաստանում գնում է, և ցավում եմ ու փաստում, որ մեր արտգործնախարարությունը և կառավարությունը համարժեք չի գտնվեց այդ հարցում, ես ինիգատի չունեմ, որ պետք է հատուկ հայտարարություններ անդես, օրինակ մի լուծում առաջարկեմ, նման խնդիրների բացառելու համար սովորաբար հնարավորինս ավելի թափանցիկ են դարձնում նման հանդիպումները, այսինքն պատերացրեք, օրինակ Համեկ Պլյուսը լուսաբաներ այդ հանդիպումները արտգործնախարարների, և այդ ժամանակ նրա հայտարարությունը մեր հասարակությունը ինչպես կվարվեր, չէ՞ որ մենք պատերազմը չավարտված երկիր ենք, և այստեղ այսօր ժամանակաշրջանում
ինֆորմացիոն պատերազմը չի կարելի ստորադասել մյուսին։ Օրինակ շատ պարզ լուծում եմ խորհրդալի եւ կարծում եմ ուշադիր կլինեն։ Ամենայն պատասխանատվությամբ ասում եմ այդ խնդիրը սպարկը բացակայել։ Տեսեք, Հայաստանում կա տարբեր խոսակցություններ, ես դեմ եմ այդ խոսակցությունները տարածելուն, դրա համար չեմ ուզում խոսամ, բայց Մահմեդարովի կամ նման մեկի հայտարությունը, կամ օրինակ բռնակալ բառացիորեն ավտորիտար ռեժիմի ղեկավար Բելարուսի նախագահի հայտարությունը Հայաստանում դառնա քննարկման ամենաակտուալ թեմաները։ Պատերազմը ինչ օրի ենք ասել։ Այսինքն ինչ է պետք է տեղանալ, ընդամենը համապատասխան գործողություններ։ Ինֆորմացիա հետ ինֆորմացիայով են աշխատում։ Ռազմաճակատում այլ դեր։ Չէ, շատ բարձ խնդիր է, ես զարմանում եմ նույնիսկ, որ այդ բացթողները լինում են։ Դա հմտության հետ կապված խնդիր չի հետ կա։ Դա դասագրքային ճշմարտություններ է։ Պարոն Կոկոբելյան, իսկ ես որ Լավրովի պլան ընդհանրապես կա ցավոք սրտի կամ եղել է, դա գաղտնիք չի։ Որ Լավրովի կամ Ռուսաստանի մոտեցումները շատ հարցերում Արցախյան հիմնախնդրի դա ինձ թույլ կտամ ասեմ, Հայաստանյան մոտեցումներին չեն համակնում, դա հստ։